Երջանիկ Սարուխանյանը 44 օրյա պատերազմի մասնակից Նարեկ Սահակյանի տատն է։ Նարեկը մեկ ամիս շարունակ եղել է պատերազմի ամենաթեժ կետերում, մասնակցել Ջաբրայելի և Մարտունու մարտերին։ Ցավոք, պատերազմն ընդհատեց Նարեկի կյանքի գիծը։ Այսօր Նարեկի և Արաբկիր վարչական շրջանի շատ այլ մարտիկ հերոսների անմար հիշատակին նվիրված խաչքար կանգնեցվեց հենց իրենց վարչական շրջանի այգիներից մեկում, որն ամենօրյա ուխտատեղի կդառնա անմահացած տասնյակ զինվորների, ծնողների և հարազատների համար։ Այս խաչքարը հավերժություն, հիշողություն մեր հերոսներին, մեր բալիկներին, հետո մնացած երիտասարդները, մեր բալիկները, երեխաները պիտի ուշավակեն, կարողանան այս հիշատակը վարպահեն, ես են չկործանվեն, խելքա պետք, մենակ խելք, պիտի դաստիրակվեն, ճիշտ սովորեն։ Հերոսների արյամբ կրկին վաստակեցինք ապրելու իրավունք և կանգնեցված այս խաչքարը խորհրդանշելու է հենց այն պարտքը, որն ունենք նահատակված բոլոր հերոս տղաների առաջ։ Ունենք պարտք այն տղաների, որ իրենց կյանքի ընդամենը մի մասը ապրեցին, բայց շատ ավելի մեծ գործ արեցին, քան յուրաքանչյուր սովորական մարդ, որ ապրում է իր կյանքում։ Այս մեկն էլ բացառություն չէր, որում ամփոփված են Արաբկիր վարչական շրջանի տված բոլոր հերոսների կյանքն ու սխրագործությունները։ Արաբկիր վարչական շրջանը, ինչպես հայրենիքի մեր երկրի յուրաքանչյուր գյուղ, քաղաք, համայնք, ունենք 44 օրյա պատերազմի ընթացքում անմահացած հերոսներ։ Այս խաչքարը հավաքական այդ խորհուրդն է կրում։ Մենք դեռ ոչ մի բան չենք կործրել, ոչ մի բան չենք տալու, մենք այս հերոսությամբ, այս խաչքարերով մի անգամ ևս խորհրդանշում ենք մեր հերոս տղեկի, որ նրանք մեր համար զովաչ չեն, նրանք մեր սրտերում են։ Տարածքը, որտեղ տեղադրվեց խաչքարը, անմահ հերոսներից մեկի, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի արժանացած Խաչիկ Պողոսյանի մոր համար այսուհետև ևս հատուկ նշանակություն կունենա։ Հայ ժողովրդի համար խաչքարը խորհրդանիշ ունի իհարկե, և ես կարծում եմ բոլոր ծնողների համար նա դառնում է սրբատեղի, ոչ միայն Արաբկիր շրջանի, բոլոր ծնողների համար, ովքեր պատերազմին տվել են իրենց ամենաթանկը։ Հայաստանում պատահական խաչքար արդեն չի մնացել։ Բոլորը խորհրդանշում են մի զինվորի կյանք, կրում են մի հերոսական պատմություն, և այսպես դատապարտված լինելով պատրաստ և ուժեղ լինելու, ծնողները վստահ են, գալիք սերունդները շարունակելու են իրենց որդիների կիսատ թողած գործը։ Սոնա Աբունց, Գորհովանիսյան, Ազատ Լուրեր։